Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը հուլիսի 12-ին արտահերթ նիստում երկրորդ ընթերցումը քննարկել է ավտոմոբիլային տրանսպորտի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Հիմնական զեկուցող Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Արմեն Սիմոնյանը նշել է, որ առաջարկվում է միասնական երթուղային ցանցերի առանձին երթուղիների ուղեգծերի եւ սխեմաների փոփոխության դեպքում վերանայել փոխադրավարձը կամ միասնական օպերատորի ընտրության մրցույթով չնախատեսված նոր երթուղիների ձևավորման դեպքում սահմանել փոխադրավարձն առանց մրցույթի։ Նշվել է, որ փոխադրավարձը կարող է վերանայվել մրցույթային հանձնաժողովի ներկայացմամբ եւ հաստատվել երթուղային ցանցը կազմակերպող համապատասխան մարմնի որոշմամբ, իսկ փոխադրավարձի վերանայման պահանջները հաստատում է կառավարությունը։ Հայաստանի ազգային ժողովը երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունեց ոռոգման նպատակով այս տարի Սևանա լճից լրացուցիչ ջրառը թույլատրող նախագիծը։ Սևանա լճի էկոհամակարգի վերականգնման, պահպանման, վերարտադրման եւ օգտագործման միջոցառումների տարեկան ու համալիր ծրագրերը հաստատելու մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը ազգային ժողովի նիստում ընդունվեց ստանալով 65 կողմ, 22 դեմ ձայներ։ Նախագծով առաջարկվում է Սևանա լճից ջրառի 170 միլիոն խորանարդ մետր չափ փականակն ավելացնել մինչև 240 միլիոն խորանարդ մետր, պայմանավորված հիդրոօթերևութաբանական վիճակով եւ սակավաջրությամբ։ Սևանա լճից լրացուցիչ ջրառ իրականացվել է տարբեր տարիներին, այդ թվում 2008-ին, 2012-ին, 2014-ին, 2017-ին, 2018-ին եւ 2021-ին։ Բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնի աշխատակիցներն Արմավիրի մարզի Փարաքար խոշորացված համայնքի մերձավան բնակավայրում հայտնաբերել են բազալտի եւ տուֆի ապօրինի արդյունահանման դեպք։ Տեսուչներն անհապաղ դադարեցրել են նշված տարածքում ծանր տեխնիկայի միջոցով օգտակար հանածոների ապօրինի դուրսբերման աշխատանքները։ Իրականացված մարքշեի դերական չափագրման աշխատանքների արդյունքում պարզվել է, որ ապօրինի արդյունահանվել է 1470 խորանարդ մետր տուֆ և 18435 խորանարդ մետր ծավալով բազալտ։ Կատարվել է նաև հողային ռեսուրսների վրա տնտեսական գործունեության հետևանքով առաջացած ազդեցության գնահատման հաշվարկ։ Նյութերը փոխանցվել են իրավապահ մարմիններին։ Երևանի քաղաքապետարանից հայտնում են, որ հուլիսի 10-ին մայրաքաղաքում ծնվել է 83 երեխա։